Եթե մարդը կյանքում ցանկություններ է ունենում, ապա անհրաժեշտ է գնալ այդ ցանկությունների հետևից, որովհետև դրանք մի օր հաստատ նպատակասլացության շնորհիվ իրականություն են դառնում։ Ողջույն իմ ընկերներ, այսօր մայիսի 29-ն է 2025 թվականի, ու այսօրը ինձ համար արժևորվեց եւս մեկ կարևոր իրադարձությամբ, որովհետև րոպեներ առաջ ես վերջապես վերցրեցի իմ կարևոր այս փաթեթը, որը ինձ հասավ հեռավոր Ռուսաստանի Դաշնությունից, եւ մենք շուտով այն բացելու ենք։ 39 տարեկան հասակում ես որոշեցի, որ պիտի ունենամ երկրորդ մասնագիտություն ու դա թվային հոգեբանությունն էր։ Ես հավատացի ինձ, իմ մտերիմներն ու հարազատները հավատացին ինձ, որ այն իրականում ինձ համար կարևոր նշանակություն է ունենալու, ու ես էլ հավատացի իմ կարողություններին եւ այսօր գիտեմ ու ամբողջությամբ ճանաչում եմ ինձ շնորհիվ հենց թվային հոգեբանության։ Ու այս արկղի մեջ է դրված այն հավաստագիրը, այն դիպլոմը, որը ես վաստակեցի քրտնաջան աշխատանքի շնորհիվ, եւ շուտով միասին մենք այն բացելու ենք եւ միասին տեսնելու ենք, թե ինչ է դրված այս փաթեթի մեջ։ Շնորհակալություն եմ հայտնում իմ ուսուցչին Կրիստինա Եղիազարովային, ով ինձ տվեց այն արժեքավոր գիտելիքները, որի շնորհիվ ես ինձ ճանաչեցի, ճանաչեցի իմ շրջապատի մարդկանց եւ այս ճանապարհը օգնում եմ անցնել շատ-շատ մարդկանց, ովքեր ցանկանում են հասկանալ, թե ով են իրենք եւ ինչպիսի առաքելություն ունեն անցնելու կյանքում։ Եւ այսպես, եկեք միասին հասկանանք, թե ինչ է թաքնված այս արկղի մեջ եւ բացենք այն միասին։